Շնորհակալություն։ Հարցս վերաբերում է հայ-ռուսական սրված հարաբերություններին։ Պարոն Փաշինյան, երկու շաբթի օրը ձեր հարցազրույցի ժամանակ դուք փորձեցիք իրավիճակը ըստ էության սրբագրել, բայց այսօր Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության մամուլի քարտուղարը ձեր հարցազրույցից հետո, ձեր սրբագրումներից հետո, այդուհանդերձ արձանագրեց, որ պաշտոնական Երևանի վերջին քայլերը ոչ բարեկամական են, մեջբերումս ուղիղ է, ոչ բարեկամական, մասնավորապես Հռոմի ստատուտի հետ կապված։ Ինձ հետաքրքիր է, ինչպիսին է լինելու քաղաքացիական պայմանագիր խմբակցության դիրքորոշումը, երբ ազգային ժողովում քննարկենք այդ հարցը։ Ես ցանկանում եմ, որ դուք անդրադառնաք այս լարված հարաբերություններին, որոնք 2018 թվականից հետո պարբերաբար սրացումներ են արձանագրում։ Դուք նամակ եք ուղարկել Վլադիմիր Պուտինին, մյուսների հետ հեռախոսազրույց եք ունեցել, պարզվում է Պուտինի նամակ եք ուղարկել։ Արդյոք ամենարդյունավետ միջոցն է հեռախոսազանգը փոխարինել նամակով, ինչ բովանդակության մասին է։ Ես տեսա, որ ձեր վերջին հեռախոսազրույցը Պուտինի հետ եղել է հուլիսի 5-ին։ Դուք ասում եք, որ դրանից հետո ըստ էության իրավիճակ չի փոխվել, բայց իրավիճակը Արցախում սրացել է, հումանիտար ճգնաժամը սրացել է, մեր սահմաններին ադրբեջանական զորքերը ահռելի կուտակումներ ունեն, և անհասկանալի էր ձեր ձևակերպումը հարցազրույցի ժամանակ, որ նոր բան խոսելու չկար Պուտինի հետ։ Եվ մի այսպիսի դրվագ նաև, այստեղ մեր ազգային անվտանգության ծառայությունը վագներականների է փնտրում, և այսօր նաև Զախարովան անդրադարձավ այն հարցին, տեղեկություններին, որ իշխանությունները մտահոգություն ունեն, որ Ռուսաստանը կարող է հեղափոխություն կազմակերպել Հայաստանի Հանրապետությունում։ Ինձ հետաքրքիր է, դուք նման մտահոգություններ ունեք։ Շնորհակալություն հարցի համար։ Տիկին Խամոյան, ես Հայաստանի և Ռուսաստանի հարաբերությունների համատեքստում կողմնորոշվում եմ ռուսաստանցիմ գործընկերոջ հայտարարություններով, և ես ճիշտն ասած պարտավոր չեմ և շատ ուշադիր չեմ էլ հետևում, ես ուշադիր հետևում եմ Ռուսաստանի Դաշնության նախագահի հայտարարություններին, ով ասաց, որ Հայաստանի հետ հարաբերություններում խնդիրներ չկան, և ինձ հետ հարաբերություններում էլ խնդիրներ չկան։ Լաչինի միջանցքի փակման ապօրինի արգելափակման օրից ես մոտավորապես թվի մեջ կարող եմ 1-2 սխալ անել, բայց 7-8 հեռախոսային խոսակցություն եմ ունեցել Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ, մյուս գործընկերների հետ ըստ էության կամ ոչ մի խոսակցություն չեմ ունեցել, կամ շատ ավելի պակաս խոսակցություն եմ ունեցել, այնպես որ այստեղ էլ չեմ կարծում, թե խնդիր կա, որովհետև հեռախոսի զանգի նպատակը այն է կիսել տեղեկություն, քննարկել իրավիճակ, որից մյուս գործընկերները տեղեկություն չունեն։ Ռուսաստանի Դաշնության նախագահը ինձնից տեղեկություններ ստանալու առումով բոլոր են տեղեկությունները, կանխատեսումները, զարգացումները, ամեն ինչի մասին ես նաև բանավոր քննարկումների ընթացքում եմ խոսել, իմիջիայլոց այս ընթացքում մենք նաև հանդիպել ենք, նաև գրավոր կերպով եմ այն տեղեկությունները փոխանցել, մյուսները պարզապես խոսակցությունը, այլ չեմ ասում, Լեռնային Ղարաբաղում Ռուսաստանի Դաշնության խաղապահ զորախումբ կա, որը հենց առաջին աղբյուրից Ռուսաստանի Դաշնությունը տեղի ունեցող իրադարձությունների մասին ունի պատշաճ տեղեկատվության աղբյուր։ Ինչ վերաբերվում է վագներական փնտրելու մասին ազգային անվտանգության ծառայության գործողություններին, Հայաստանի Հանրապետության իրավապահ մարմինները պարտավոր են արձագանքել մամուլում հայտնված հրապարակումներին, ես ինչքան տեղյակ եմ, նման, և դա քրեական օրենսդրության և քրեական դատավարության օրենսդրության նորմ է, ես ինչքան տեղյակ եմ, նման հրապարակում է եղել Տելեգրամյան ալիքներով ազգային անվտանգության ծառայությունը և իր իրավասության շրջանակներում ստուգում է հրապարակված տեղեկատվությունը և այդտեղ էլ որևէ արտառոց բան չկա։ Ինչ վերաբերվում է մտավախություն ունեմ, արդյոք ինչպես ասցիք, Ռուսաստանի Դաշնությունը Հայաստանում հեղափոխություն անի, Հայաստանի Հանրապետությունում հեղափոխություն կարող է անել միայն Հայաստանի Հանրապետության ժողովուրդը, և Հայաստանի Հանրապետության ժողովուրդը այդ հեղափոխությունը արել է։ Շնորհակալություն։ Արձագանք։
Pan Pashinyan, lave Alen Simonyani nman chasetsik Maria Zakharovan kartugaruhi e yev mievnuyn e te inch e asum. Yes hishesnem vor na Artakin gortseri nakharutyan mamuli kartugarn e. Yev norits em kirkunum. Zer hartsazrutits heto voch barekamakan e vorakel pashtonakan Yerevani վերջին շրջանի դիրքորոշումը, մասնավորապես Հռոմի ստատուտի հետ կապված, ի դեպ դրան չանդրադարձակ, ձեր դիրքորոշումը փոխվել է, չի փոխվել, այսինքն ինչպիսին է լինելու ստատուտի հետ կապված, ազգային ժողովում ինչպիսին է լինելու քաղաքացիական պայմանագրի դիրքորոշումը, այսինքն այդուհանդերձ վավերացվելու է. Դուք ասում եք, ես իմ ռուս գործընկերոջ դիրքորոշումներով եմ առաջնորդվում եւ մի Քարտուղարու պաստորին այս դեպքում հայտարարություններին ուշադրություն չեմ դարձնում կամ չեմ մեկնաբանում։ Ես ուզում եմ հիշեցնել ձեզ, որ իր այդ նույն հայտարարության մեջ նույն ձեր Ռուսաստանի Դաշնության գործընկերը ուղիղ տեքստով հայտարարեց, որ Հայաստանն է իդեմս ձեզ ճանաչել Արցախը Ադրբեջանի կազմում։ Ես մասով պաստորեն համաձայն եք իր դիտարկումների հետ, երբ ասում եք, որ ես իր դիտարկումներն եմ կարևորում, ներողություն եմ խնդրում, ավարտում եմ։ Ես մասով շատ ուղիղ մեղադրանք է հնչել ձեր հասցեին, սրանք խնդրում եմ պատասխանեք, որտեվ դուք պարբերաբար հերքում եք եւ ինչ-որ բացատրություններ ու հիմնավորումներ եք փորձում սրան բերել, եւ եւս մեկ անգամ հիշեցնում եմ, ձեր վերջին հեռախոսազրույցը տեղի ունեցել հուլիսի 5-ին Պուտինի հետ։ Իդեպ Մակրոնի հետ էլ այդ ժամանակահատվածում եղել, բայց դրանից հետ Մակրոնի հետ եւս 1-2 օրինակ հեռախոսազրույց եղել է։ Պաշտոնի ինչ-որ բան կար փոխանցելու, որը որ չէիք կարողացել փոխանցել։ Շնորհակալություն, բայց հարգելի գործընկերներ, պիտի արձանագրեմ, որ 1 րոպեի ընթացքում այդ հարցին չեմ կարող, եթե ունենք կոնսենսուս, որ հնարավորություն է տրվում հարցին պատասխանել, ամբողջական պատասխանեմ։ Եթե չէ, կարծում եմ ոչ մեկ դեմ չի, պարոն Վարչապետ։ Դեմ չեք դիքին խաղում։ Ինչքանը շատ լավ, ես ուրեմն քարցականք եմ այնքան, ինչքան 1 րոպեում Հռոմի ստատուտի վերաբերյալ կառավարությունը ուղարկել է ազգային ժողով Հռոմի ստատուտը եւ Հռոմի ստատուտը վավերացվելու է իմ դիրքորոշմամբ եւ մեր խորհրդանական գործընկերների աջակցությամբ լիարժեք եւ դա որևէ կապ չունի Հայաստան-Ռուսաստան հարաբերությունների հետ, դա կապ ունի Հայաստանի անվտանգային խնդիրների հետ։ Ինչ վերաբերվում է, տեսեք, Ռուսաստանը մեծ երկիր է, շատ պաշտոնյաններ կան այնտեղ, ովքեր ամենատարբեր բաները կարող են հայտարարել, ես ֆիզիկապես չեմ կարող հետևել։ Ես գործ ունեմ Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ եւ կողմնորոշում եմ Ռուսաստանի Դաշնության նախագահի հայտարարություններով, բայց քանի որ կոնսենսուս չկա, որ վերջին ձեր Ես խնդրում եմ լրություն դալիչ եմ։ Կոնսենսուս կա թե չկա։ Պարոն Վարչապետ, ես կարծում եմ ճիշտը պատասխանելն է, որովհետև պարոն Վարդանյանի միակ հնչեցրած ձայնը կարծում եմ բավարար չի, որպեսզի մենք չխոսենք դրա մասին, առավել ևս Տիկին Խամոյանը շատ բազմաթիվ հարցեր ներկայացրեց, կարծում եմ հնարավորություն կարող ենք ընձեռնել, որ դու մեծ ողբերգություն չի, մենք կարող ենք հերթագրված մեր գործընկերներից մեկին խնդրել այդ հարցը։ Առավել ևս պարոն Վարդանյանը դուրս է գալիս դահլիճից, առավել ևս կարող եք պատասխանել։ Այդ հարցը կրկնի, ճիշտ ընթացա, խնդրում եմ գործընկերներից մեկը Ագնեսա Խամոյանի հարցը կրկնի, որպեսզի ես օգտվելով վարողի իրավունքից կրկնում եմ Տիկին Խամոյանի հարցը եւ խնդրում եմ պատասխանել այդ հարցը։ Որպեսզի արձանագրենք Հայաստանի դիրքորոշումները, ես կարծում եմ, որ նախ պետք է արձանագրենք Ռուսաստանի դիրքորոշումները Լեռնային Ղարաբաղի հարցի համատեքստում, որը շատ էական է։ Առաջինը, Ալմաթայի հռչակագիրը կամ ավելի ճիշտ Բելովեժյան համաձայնագրին միանալու մասին Ալմաթայի արձանագրությունը, որը քաղաքական ամրագրում է ստացել Ալմաթայի հռչակագրով, ստորագրել են ետխորթային բոլոր պետությունները, բացի մերձբալթյան պետություններից, այդ թվում Ռուսաստանի Դաշնությունը, այդ թվում Հայաստանի Հանրապետությունը։ Եվ ուզում եմ ասել, որ Ալմաթայի հռչակագրով
արձանագրվել է Հայաստանի անկախությունը եւ ինքնիշխանությունը եւ յետխորթային մյուս պետությունների։ Ես ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել, հարգելի գործընկերներ, եւ ձեզ խնդրել, որ պետք չի Ալմատայի արձանագրությունը եւ հռչակագիրը դեմոնիզացնել, որովհետեւ դեմոնիզացնել Ալմատայի արձանագրությունը եւ հռչակագիրը այդ նշանակում է հարված հասցնել, դե լեգիտիմացնել Հայաստանի Հանրապետության անկախությունը։ Սա ես շատ կարևոր արձանագրում եմ համարում, եւ հիշում եք, մի անգամ խոսել եմ կադաստրի վկայականի մասին, Ալմատայի հռչակագիրը Հայաստանի Հանրապետության, այդ թվում Հայաստանի Հանրապետության անկախության վկայագիրն է միջազգային։ Երկրորդը, Ռուսաստանի Դաշնության դիրքորոշումը Լեռնային Ղարաբաղի հարցի վերաբերյալ 1993 թվականի անվտանգության խորհրդի 3 բանաձևերին Ռուսաստանի Դաշնությունը կողմ է քվեարկել։ Այդ բանաձևերում օգտագործված է հետևյալ ձևակերպումը, այլոց շարքում, որ Ադրբեջանի Հանրապետության Լեռնային Ղարաբաղի տարածաշրջանում։ Այդ ձևակերպումների մեջ արձանագրված է Ադրբեջանի եւ տարածաշրջանի երկրների սահմանների անխախտելիության սկզբունքը, ուժի կիրառմամբ ձեռքբերումների մեջբերումս կարող է ճշգրիտ չլինի, պարոն Խաչատրյան, բայց բովանդակությունը ճիշտ է, ուժով ձեռքբերված ուժի կիրառմամբ ձեռքբերումների լեգիտիմացնելու անթույլատրելիությունը, եւ այլն, եւ այդպես շարունակ։ 4 բանաձևերին Ռուսաստանի Դաշնությունը կողմ է քվեարկել, որովհետեւ եթե կողմ չքվեարկեր, այդ բանաձևերը չեն կարող ընդունվել, որովհետեւ Ռուսաստանը ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի անդամ է։ Երկրորդը, Լիսաբոնի գագաթաժողովում։ Լիսաբոնի գագաթաժողովի այն ձևակերպմանը, որ Լեռնային Ղարաբաղի հարցը պետք է լուծվի ինքնորոշման իրավունքի կիրառմամբ, եւ Լեռնային Ղարաբաղը պետք է ինքնավարություն ստանա Ադրբեջանի կազմում։ Այս ձևակերպմանը կողմ է եղել նաև Ռուսաստանի Դաշնությանը, հակառակ դեպքում Հայաստանի Հանրապետությունը վետո կիրառելու անհրաժեշտություն չէր ունենա, եւ նաև Ռուսաստանի Դաշնությունն է լիազորել Լիսաբոնի գագաթաժողովի նախագահողին հանդես գալ նման հայտարարությամբ։ 2020 թվականի նոյեմբերին եւ դեկտեմբերին Ռուսաստանի Դաշնությունը հայտարարել է, որ Լեռնային Ղարաբաղը Ադրբեջանի միջազգայնորեն ճանաչված տարածք է։ Սա հաջորդը Ադրբեջանի հետ ռազմավարական հռչակագրում Ռուսաստանի Դաշնությունը ընդունել է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը։ Հիմա վերադառնանք այն հարցին, որ Ռուսաստանի Դաշնության դիրքորոշմամբ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակը պետք է անորոշ ժամանակով հետաձգվեր։ Այդ առաջարկությունը տարածաշրջան է բերել 2022 թվականի հուլիսի վերջին, օգոստոսի սկզբին Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարության ներկայացուցիչը, եւ Հայաստանին է ներկայացրել եւ Ադրբեջանին։ Դա եղել է հուլիսի վերջին, օգոստոսի սկզբին, եթե պետք լինի ամսաթվերը ավելի կոնկրետ կարող ենք նշել, որից հետո Ռուսաստանի Դաշնության ներկայացուցիչը, պարոն Խովաևը, տարածաշրջան է եկել 2022 թվականի սեպտեմբերին պատասխանը ստանալու համար Հայաստանի եւ Ադրբեջանի։ Առաջինը այցելել է Ադրբեջան, Ադրբեջանում եղել է սեպտեմբերի 11-12-ին, եւ Հայաստան է մեկնել սեպտեմբերի 13-ին, սեպտեմբերի լույս 13-ի գիշերը Ադրբեջանի զինված ուժերը լայնածավալ հարձակում են սկսել Հայաստանի ինքնիշխան տարածքի նկատմամբ։ Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը եւ Ռուսաստանի Դաշնությունը Հայաստանի
գրավոր դիմումներին եւ բանավոր դիմումներին կատարել օրեզրությամբ եւ պայմանագրային պայմանագրով սահմանված պարտավորությունները չի արձագանքել։ Հայաստանի Հանրապետությունը դրական է արձագանքել Ռուսաստանի Դաշնության առաջարկին, որը ներկայացրել է Ռուսաստանի Դաշնության ներկայացուցիչ պարոն Խովաևը։ Հոկտեմբերի 6-ին պայմանավորվածություն է ձեռք բերվել, որ Հայաստանը եւ Ադրբեջանը ձեռք են բերում պայմանավորվածություն միմյանց տարածքային ամբողջականությունը եւ ինքնիսխանությունը Ալմաթայի հռչակագրի արձանագրության հիման վրա ընդունելու վերաբերյալ։ Եվ այդ որոշումը Հայաստանի Հանրապետությունը ընդունել է սեփական տարածքային ամբողջականությունը պաշտպանելու նկատառումով, որովհետև այդ իրավիճակում, երբ որ Ադրբեջանը գրոհում է Հայաստանի տարածքը եւ գրավում է տարածքներ, իսկ Հայաստանի դաշնակիցները լուր են եւ չեն արձագանքում, Հայաստանի Հանրապետությունը պարտավոր էր հոկտեմբերի 6-ին գալ այդ համաձայնության, սեփական ինքնիշխանությունը եւ տարածքային ամբողջականությունը արձանագրելու համար։ Նրանք, ովքեր ասում են, որ սա սխալ որոշում է, նրանք ասում են, որ Հայաստանի Հանրապետությունը չպետք է լինի ինքնիշխան պետություն։ Կարող եմ ես որպես հարց տվող արձագանքել։ Այո։ Կարող է Պրահայի համաձայնությունը անմիջական կապ ունենալ նոյեմբերի 9-ի կամ ազդեցություն նոյեմբերի 9-ի համաձայնագրի Նոյեմբերի 9-ի 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության մեջ որևէ անդրադարձ չկա Լեռնային Ղարաբաղի կարգավիճակին եւ այլն եւ այդպես շարունակ։ 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարությունը ընդունվել է մի պայմաններում, երբ Ալմաթայի արձանագրությունը ոչ միայն Հայաստանի Հանրապետության, այլև Ռուսաստանի օրենսդրության անբաժանելի մաս է։ Եթե Ալմաթայի արձանագրությունը եւ հռչակագիրը զրոյացնում են նոյեմբերի 9-ի Իրաքում հայտարարությունը, ուրեմն նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարությունը չէր կարող ստորագրվել, որովհետև Ալմաթայի հռչակագիրը եւ արձանագրությունը ուժի մեջ են շատ ավելի առաջ եւ ստորագրել են 1991 թվականի դեկտեմբերին, վավերացվել է Հայաստանի կողմից 92 թվականի փետրվարին եւ վավերացվել է խորհրդարանի կողմից։ Հետևաբար այն պարտավորությունները, որոնք արձանագրված են նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարությամբ, իրենք ոչ ուղակի, ոչ անուղակի կապի մեջ չեն որևէ ուրիշ փաստաթղթի պայմանավորվածության ստորագրված կամ հայտարարված։ Ես ուզում եմ մի բան հստակ արձանագրենք։ Հայաստանի Հանրապետությունը չի հայտարարել, Ռուսաստանի Դաշնությունը չի հայտարարել, Ադրբեջանը չի հայտարարել, որ նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարությունը ուժի մեջ չի։ Ես հայտարարում եմ, որ նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարությունը լիարժեք ուժի մեջ է, որովհետև իր ստորագրումից հետո, եթե մենք գնայինք Ալմաթի հռչակագիր նոր ստորագրեինք, դա հարց կառաջացներ, բան նոր իրավական փաստաթուղթ է ի հայտ եկել։ Բայց նոյեմբերի 9-ի նկատմամբ ինքը ինչ հարաբերություն ունի։ Բայց քանի որ նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարությունը ստորագրված ա եղել, ստորագրվել է Ալմաթի հռչակագրից տասնյակ տարիներ անց, ուրեմն Ալմաթի հռչակագրին արված որևէ հղում չի կարող ազդել Եռակողմ հայտարարության վրա։ Ավելին ասեմ, եթե Լեռնային Ղարաբաղի միջազգային օրենքներով Ադրբեջանի մաս լինելը խոչընդոտ է Եռակողմ հայտարարության համար, մաս ճանաչելը,
Ուրեմն այդ խոչընդոտը ստեղծել է Ռուսաստանի Դաշնությունը, որովհետև Ռուսաստանի Դաշնությունն է, որ 2020 թվականի դեկտեմբերին և նոյեմբերին հայտարարել է, որ Լեռնային Ղարաբաղը միջազգայինորեն Ադրբեջանի մաս է. Այդ հայտարարությունը հրապարակային է և ցանկացած քաղաքացի վարկյանների ընթացքում հենց հիմա կարող է գտնել համացանցը։